Շատ հետաքրքիր այդ դեմ քաղաքացիներն ամեն օր ժողովրդի հետ հանդիպում են, խոսում են, կամ ինչա նշանակում պոպուլիզմ։ Ասկայի ժողովի քարոյաներն այլևս չեն զարմացնում իրենց բուրըն, կարելի է ասել, իրոք տեսարժան բանավեճերով։ Ընդդիմության նախագծերի չեն ընդունվում, բողոքում է Բարգավաճ Հայաստանի ներկայացուցիչ Գևորգ Պետրոսյան։ Ինքը զինվոր որդի ունի, ձեզ ոչ մեկ չհարցրել է ովա ժպտա, ձեզ տեսել են, ու իմ տեսածը դուք չեք կարա վերարտադրեք, եղավ ու մեր խնդրում եմ կանոնակարգը պահեք, ես ինչ բանա։ Ես էլ ձեզ կարող եմ ասել, դուք էլ դեմագոգ եք, եթե մենք պոպուլիստ ենք, դուք էլ դեմագոգ եք։ Պարոն Պետրոսյան, մտավորդը մի փչացրեք ձեր չիմացությամբ ու խնդրում եմ ուշադիր լսեք, եղավ։ Իմ քայլը դաշինքից պատասխանը չուշացավ, պատգամավոր համազասպ Դանիելյանն է, կոչանում ժողովրդի անունից չխոսել։ Ֆրակցիաները բերում են նախագծեր, որոնց բովանդակությունը մեղմ ասած վիճելի են, և պոպուլիզմ բառը իսկապես տեղին է։ Ավանդույթ է դարձել հանդես գալ ժողովրդի անունից, ժողովուրդ, ուրեմն այսօր մենք լսում ենք ելույթներ Գևորգ Պետրոսյանից ողջամտության մասին, Նաիրա Զորաբյանի ձումբիների մասին, ԲՀԿ-ի մասին, որ դեմ եղել նախկինին։ Լուրջ եք ասում, ժողովուրդ։ Ուրեմն, մի ընդհատեք։ Հանգելի գործընկերներ, եկեք սահմանեց ռեգլամենտը չխախտենք, ազգային ժողովի օրենքանունակարգը հնարավորություն է ընձեռում բոլորին արտահայտվելու և պատգամավորներին հորդորում են կոռեկտության շրջագիծը չանցնել։ Եվ բոլորին է վերաբերվում։ Եվ կարելի է նաև ժամանակս ավելացնել, հարգելի վարող։ Ուրեմն, այս պրակտիկաները բերեք դադարեցնենք, հարցեր, թե ով է ավելի մոտ ժողովրդին։ Նորից եմ հարցում, լուրջ եք ասում, ով է ավելի մոտ ժողովրդին։ Շատ լավ եք անում, մի ընդհատեք, մի ընդհատեք, ուրեմն ես կոչ եմ անում, հարգելի գործընկերներ, ամփոփ եք ձեր։ Ուրեմն ակնհայտ է, որ մարտավարությունը ընտրված է սաբոտաժ անելու, մարտավարությունը ընտրված է հասարակության տարբեր շերտերի ականջին հաճելի, միգուցե ձեռք տվող, օգտակար որոշումներ բերելու, որոնք իրենք էլ չեն պատկերացնում, թե ինչպես են իրականացվելու, հետո պրոֆեսիոնալիզմի մասին են խոսում։ Որովից է գնահատական չի ուշանալու, և այդ գնահատականը, որ ուզում եք ներկայացնել որպես պոպուլիզմ, այն ինչ է, եթե ոչ պոպուլիզմ, ձեր կողմից ներկայացված այս ամբողջ խոսակցությունը։ Հարգելի գործընկերներ, այո, պատգամավորները իրավունք ունեն ժողովրդի անունից խոսալու, պատգամավորներն են ժողովրդի ձայնը բերում խորհրդարան, և այս բարձր ամբիոնից մենք անկաշկատ ներկայացրել ենք, ներկայացնում ենք, և դրքերը շարունակում են թեժ մնալ, քննարկող նախագիծն արդեն մերժվել է, բայց ընդդիմությունը շարունակում է բողոքել, հարգալից վերաբերմունք է պահանջում Էդմոն Մարուկյանը։ Հարգելի համազասպ Դանիելյանին պետք է ասեմ, որ ընդդիմությունը տարբեր բաներ չի ներկայանում, իրենց տարբեր բաներ կոչող ֆրակցիաները որն է, հետո կբացատրես, հա, եթե կարաս բացատրես, հա, ես է կարձագանք եմ, որտև Լուսավոր Հայաստան խմբակցությունն է ու ընդդիմությունն է, ինչ վերաբերում է պոպուլիզմին, ուրեմն պատգամավորների քրեակատարական հիմնարկներ մուտք գործելու վերաբերյալ և դրան արգելք հանդիսացող տարատեսակ խոչընդոտների վերաբերյալ, ելք խմբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը և մենք միասին նախագիծ ենք բերել, որը մերժել է նախկին իշխանությունների կողմից։ Հիմա այդ բանը այսօր էստեղ ասում, ասում եք պոպուլիզմ է, մի հատ քաղաքական հետագիծ ունեցեք, մի հատ նայեք տեսեքով ինչ ա ժամանակին ասել, նոր նման բաներ ասեք, համազաս, դուք ինքներդ ձեր կենսագրությունը մի վիճարկեք այս ամբիոններից, ինչ ա նշանակում սաբոտաժ, սա ինչ մոտեցում ա, վեր, իվերջապես երբ պետք ա դուրս գալ այդ հեղափոխություն, հակահեղափոխություն բանից, հեղափոխությունը եղել ավարտվել ա, դուք 88 մանդատ ունեք, դուք քաղաքական մեծամասնություն եք, գործ արեք, ով ա ձեզ սաբոտաժանում, այսօր երկրում չկա մի ուժ, որ կարողանա ձեզ սաբոտաժանել,
Այսօր ամեն արված լավ բանի համար վարչապետի կողքին կանգնացենք եւ ձեր կողքին, որ լավ բան անեք, արեք։ Ո՞վ է սաբոտաժանում։ Թե բա սաբոտաժ։ Շնորհակալ եմ։ Եվ այսպես հեղափոխությունից 1 տարի անց դեռևս բուրըն քննարկվում է, ով ինչ է տվել հեղափոխությունը եւ ինչ է վերցրել այդ իրադարձությունից։ Հարց հնչեց, ինչ է արել Բարգավաճ Հայաստանը։ Ես կարծում եմ դուք տարական բարոյականություն պետք է ունենաք նման հարց չհնչեցնելու, կներեք ձեր անունը, համազաս, մի քիչ զուսպ եղեք։ Այն ինչ որ արել է Բարգավաճ Հայաստանը, երևի թե ձեր քաղաքական շատ փոքր կենսագրությունը թույլ չի տալիս այն գնահատելու եւ հասկանալու։ Եվ երկրորդ, ես գիտեք, արդեն իսկապես եկել է անկեղծության պահը։ Ուրեմն մի քիչ համեստեղ եք։ Եթե չլիներ Նիկոլ Փաշինյանը, եթե չլիներ այստեղ նստած Սասուն Միքայելյանը, եւ եթե չլինեին 1-2-ը, ես ուզում եմ հարցնել, որտեղ կլիներ ձեր գերակշիռ մեծամասնությունը, հաստատ ոչ այս դահլիճում, եւ տարական հարգանք ունեցող, քաղաքական փորձառություն ունեցող քաղաքական ուժերի եւ գործիչների հանդեպ, եւ մի փորձեք հանրությանը անընդհատ վախեցնել հակահեղափոխության ուրվականով եւ ստվերներով, եւ մի փորձեք անընդհատ ամենտեղ, ամեն անկյունում թշնամիներ գտնել։ Ես հասկանում եմ, որ ձեզ հեշտ է, քանի որ գործ չկա անելու, ինչ է մնում անել, մնում է գտնել, փնտրել թշնամիներ, չի աշխատելու, բավական է, վերջ։ Չգիտեք, պետք է մի անկողմանի հարց ինչն այլ, սա ինձ, պարոն Գորգիսյան, ես լուր լսել եմ, ես հարգալից եմ վերաբերվել, ուրեմն տեղից ոչ մի խոսք, իա, պարոն Գորգիսյան, լռեք, ոնց դուք լռեք, Ժորժան, ուրեմն սենց է, Ժորժան, մի րոպե պարոն Հայրապետյան, մի րոպե, պարոն Գորգիսյան, Ժորժան, սենց չեղավ, մեկը գրանցվում է, գալիս է ամբիոնի մոտ խոսում է, մյուսները լսում են, եթե ասելիք կա, վերեն կենում, գրանցվում են, գալիս են ամբիոնի մոտ խոսում են, ես ինչ բան է։ Լավ, ուրեմն լավ, պարոն Գորգիսյան, հիմա ձեզ եմ ասում, ու մի մյուս գործընկերներ, փոխեք ձեր հրատարակությունը, եւ ոչ, սա խնդրանք է, սա խնդրանք է, բայց նաև չեմ ուզում ընկալու որպես սպառնալիք, որ եթե դուք չփոխեք այս ամենը, մենք կփոխենք մեր ոճը։ Եվ ես չեմ ուզում որևէ մեկը խապնելու մեր երիտասարդ տարիքին, իսկ դուխի հետ կապված, ինձ թվում է առնվազն այս հատվածը պրակտիկորեն ապացուցել է, որ ունի։ Դե պարոն, հա, իդե պարոն, պարոն Մարիկյան, ուրեմն լռեք տեղ, հա, ես բան մի անգամ չեմ ասի, ամենը ծծծ ձեն հանեք տեղից, լռեք ասեցի, այ քեզ բան, դու չի, դուք ա ձեզ համար, դու, հա, արգելի գործընկերներ, պահպանեք աշխատանքային ռեգլամենտը եւ հնարավորությունից օգտվելու խոսելու հնարավորություն բոլոր ունեն սահմանված կարգով։ Իրականում պարոն Ֆիաջան, պարոն Մարուկյան, ելույթ է ունենում ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, երիտասարդության, սփյուռքի, սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանը։ Շատ ցավում եմ ձեր ավար, որ ոչ մի մաց չեք ծանոթացել։ Միացեք, միացրեցա։ Ուրեմն հետագա մի 10 րոպե որ ունենամ կանդրադառնամ ձեզ առհասարակ, պարոն Մարուկյան։ Մի չարաշայք ու մի հակաճառեք տեղից, սա մեկ։ Ու ինչ վերաբերում է պարոն Դանյանին, մատ հարցնամ, դուք ուզում եք ունենալ այն քաղաքական հետագիծը, որ ունեք, թե այնպիսին, որ պարոն Մարուկյան ունի։ Հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակությունը ավարտվեց։ Ահա այսպիսի մտքերի փոխանակություն։ Ես խնդրում եմ Տիկին Զորաբյան, ես ձեզ գիտեք, որ անձնապես եւ շատ հարգում եմ եւ շատ սիրում եմ, բայց այսու հետ խնդրում եմ հաշվի առեք եւ այդպիսի բաներ առաջարկել չասել Նիկոլ Փաշյանի շնորհիվ, Արադ Միրզյանի շնորհիվ հայտնել եք այստեղ, այստեղ մարդիկ են նստած, որոնք լուրջ հետագիծ ունեն եւ պրոֆեսիոնալ եւ քաղաքական պայքարի, այստեղ մարդիկ են նստած, որ երբ որ շատ ուժեր հարմարվել էին եղած խաղի կանոններին եւ կոռուպցիան եւ ազանազան ապօրինությունն էստեղ մարդիկ են նստած, որ -20-ին մինչեւ դուք ստեղ բաներ եք դակում, ազգային ժողովի պատգամավորներից դուրս պլակատներով սառում են եւ այլ որևէ այլ ձևերով իրենց քաղաքացիական պայքարն են իրականացրել կամ դիրքորոշում են հայտնել տարիներ շարունակ։ Ես ձեր առջև կանգնած եմ մի մարդ, որը առաջին անգամ օրինակ ծեծ 2004-ին ա կերել համապատասխան մարմինների կողմից Բաղրամյան պողոտայում
մի առիթով հավաքված սենց, եւ այլն եւ այլն, ուզում եմ ասեմ, գիտեմ որ դուք էլ Տիկին Զորաբյան, գիտեմ, դուք էլ 96-ից, ես չեմ ձեզ ասածը կասկածի տակ դնում, հարգելի ժողովուրդ, ոչ էլ ձեր խոսքը հետևյալի մասին է, չենք վիճարկում ոչ են կողմից ես կողմը, ոչ էլ դուք եք վիճարկում, պետք չի, դա ինչ դիսկուրս է, որ ձեր Անը թաթել կլինի առիթ կռիվանելու, բայց ես կարծում եմ, որ ավել լավ կլինի, որ լուրջ թեմաներով կռիվանենք, այսօր թեմա չկար ընդհանրապես, ես չհասկացա ինչի այդպես բան արեցիք, կորեկտությունը պահելա պետք, այո անհեթեթություն, չի կարելի ասել ֆրակցիայի նախաձեռնությանը, բայց նաև չի կարելի անընդհատ շահարկել հակառակ կողմից եւ վիրավորական արտահայտություններ հնչեցնել, ինչ անշակում դու ես, պարոն Մարուկյան, ի՞նչ ա, չէ լուրջ էլի, ի՞նչ անշակում, ֆրակցիայի ղեկավարը հանձնաժողովի նախագահ ելույթանուն, ասում ա դու ես, է, Մխիթար Հայրապետյանն ա, հարցեր կան, սխալ հարցեր են, վերադառնանք նիստերի օրակարգին, ժողովուրդ ջան, գիտեք ինչ, ստեղ տես մարդ չկա, որ պիտի բարձր գոռան վրեն բանանա, վախենա ձեն չանի, բոլոր հենցերից մինչև հենցեր, իմաստը որն է, ես եմ խոսում, պարոն Հանրապետյան կարելի է լսել, տարական հարգանք հիմա նաև իմ երևույթի հանդիպ ունեցեք, ես էլ եմ ասում, մենք 5 տարի իրար հետ աշխատելու ենք, եկեք հասկանանք ոնց ենք աշխատելու, հարգանքով և քննադատելով և բանավիճելով, թե անիմաստ պիտակներով և վիրավորական արտահայտություններով, արդյոք սա է այն ազգային ժողովուրդը, որ մենք ունենանք Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայնի համար Երևան։ Պրովոկացիաների չտրվել եւ պրովոկացիաներ չանել բոլորին եւ բոլորը ունեն անհրաժեշտ խելք, փորձառություն եւ դուխ, ինչպես ասվեց, ակասա այդ տեղը չի դա ցույց տալու, հատկապես սենց չեղած առիթների դեպքում։ Լինում են ընդդիմության նախաձեռնություններ, որոնք